Սիրելիներս, արդեն հասունացել են մեր կեռասները եւ իհարկե ասեմ, որ վիտամինների, հանքանյութերի հզոր քանակություն, որ չափից ավելի առողջարար է մեր օրգանիզմի համար։ Սիրելի իմ ժողովուրդ, այն սինթեզում է մեր օրգանիզմում սերոտոնին հորմոն եւ նաեւ լավացնում է քունը։ Եթե ունեք անքնություն, անպայման օգտագործեք կեռաս, այն կկարգավորի ոչ միայն ձեր օրգանիզմին ամբողջ նյութափոխանակությունը, այլ ներվային համակարգը կխաղաղեցնի, կհանգստացնի եւ ամենակարևորը՝ քունը կարգավորելով երկարեցնում է նաեւ ձեր կյանքի տևողությունը։ Եվ որովհետեւ ասում են, եթե քունը նորմալ չի, լավ չես քնում, ուրեմն անընդհատ տարիների ընթացքում կյանքի տևողության վրա անդրադառնում է։ Սիրելիներս, վիտամին C-ի հզոր քանակություն, որը ոչ միայն սիրտ-անոթային համակարգի, այլ նաև անոթների համար հրաշք է եւ նաև երիտասարդացնում ձեր մաշկը։ Ունեք խնդիր անոթների, պետք է անպայման կատարել դուպլեքս հետազոտություն, որովհետև եթե լուսանցքը նեղացած է, եթե կարծրացած է, անպայման անհրաժեշտ է բուժում։ Դուպլեքս հետազոտությունը 5000 դրամ մուծելով դուք տեսնում եք ձեր խնդիրը, իսկ բժիշկների բուժումից հետո ձեր խնդիրը կարգավորվում է։ Սիրելի իմ ժողովուրդ, հետազոտեք ձեզ, խնդիր է անպայման 40 հետո մի փոքր անգամ գլխացավ, պետք է դիմել բժշկի, պետք է կարողանալ պարզել պատճառը, որովհետև 40-ից հետո խնդիրները պետք է լուծվի, մնալուց հետո անկարող է անդրադառնալ վատ։ Խնդիր ունեք, նույնիսկ անգամ գլխացավի, ապա զանգահարեք 010 500 560։